Գրականության մեջ կան հեղինակներ, որոնք իրերի դժբախտ բերումով տասնամյակներ շարունակ դուրս են մնացել հայ գրականագիտության ուշադրությունից և արժանի վերաբերմունք չեն ստացել, ոչ իրենք, ոչ իրենց գրականությունը։ Այդ օրինակ հեղինակներից մեկը մեր ժողովրդի մեծագույն զավակներից մեկն է, Կոստան Զարյան։ Կոստան Զարյանը թողել է գրական մեծ ժառանգություն և շատ հարուստ ժառանգություն։ Այդ գրականությունը միայն մի մասով է հայտնի հայ ընթերցողին և ցավոք սրտի Հայաստանի ընթերցողին շատ փոքր մասով, որովհետև որոշ ստեղծագործություններ հրատարակվել են միայն Սփյուռքում արտասահմանյան տարբեր երկրներում։ Կոստան Զարյանը ծնվել է 1885 թվականին, ինչպես ինքն է ասում, երկող աղբյուրների և ծաղկած Վարդաստանների քաղաքում, Շամախիում։ Իր մայրը, Շիրվանզադեի մայրը և մեծ դերասան Հովհաննես Աբելյանի մայրը քույրեր էին։ Ահա Շամախիում ծնված երեխան աչք է բացում բազմանդամ ընտանիքում, ընտանիքի 19-րդ զավակներ Կոստան Զարյանը, բուն անուն ազգանունով Կոստանտին Եղիազարյանց, հայրը ցարական բանակի գեներալ էր, Կովկասի լեռնականների դեմ մղած կռիվների ժամանակ աչք էր ընկել արտասովոր քաջությամբ և արժանացել Գիորգևյան խաչի բոլոր աստիճաններին։ Մեծ քաչ սրտի տեր մարդ է եղել։ Իր գլխավերևում կախված է եղել Հաջի Մուրադի դիմանկարը միշտ, բայց հայրը վաղ է մեռնում և գրողի տպավորության մեջ միայն աղոտ հուշեր են մնում խրողտ, այսպես լեռնականի արտակինով, լեռնականի Չերքեսկա հակած հոր մասին, հետագայում տասնամյակներ անց 40-ական թվականներին շատ ջերմ և սրտառուճ տողեր կգրի հոր մասին, մտածում էր գրել մեծ մի պոեմ, հրատարակել է մի փոքրիկ հատված չափածո հայրս խորագրով։ Հոր մահից հետո երեխային բաժանում են մորից և տալիս են ուրեմն Խնամակալության քաղաքի ձիաքարշի տնորինողին, նրա տանը, նրա ընտանիքում է մեծանում, ռուսական միջավայրում, ընտանեկան ներքին խժդրությունները երեխային բաժանում են նորից։
Այնուհետև գալիս է ավակ եղբայրը Լևոն Եղիազարյանցը, որը անհայտ մարդ չէր, եղել է Կոմիտասի աշակերտը, Ռումինիայում երգչախումբ է կազմակերպել, գրքույկ ունի գրած Կոմիտասի մասին, և Բաքվում նախնական ռուսական կրթություն ստացած, նախնական կրթությունը Կոստանզարյանը ստացել է ռուսերեն լեզվով, նախնական կրթություն ստացած երեխային տանում է Փարիզ, տանում է Ֆրանսիա, Փարիզ, Աբանյեր, գիշերոթիկ դպրոց, հետո լիցեի կրթության տալու։ Եվ Լևոն Եղիազարյանցը փոխարինում է, կարծեք, բացակահորը։ Կոստանզարյանը մեծանում է նրա հսկողությամբ և նրա հովանավորությամբ։ Լիցեի ավարտելուց հետո վերադառնում է Կովկաս։ Առհասարակ նրա կյանքը շատ զարմանալի է և հիշեցնում է արկածային հորինյալ պատմություն, իսկական լեգենդ։ Մի շրջան ապրում է պարզապես պճնամոլի կյանքով, դենդիի կյանքով, նավթատեր, հարուստ գեներալի որդի, հայրական հարստություն և ինչպես ինքն է գրում, Թիֆլիսում կարգ նստած, գեղեցիկ օրիորդների հետ միասին, նրանցով շրջապատված, իբրև թե քեվ քաշող երիտասարդ է, բայց իրականում ռումբեր էր տեղափոխում, և ինչպես ինքն է ասում, հեղափոխություն էր խաղում։ Վաղ տարիքից տարվում է այդ օրինակ գաղափարներով, աշխարհի հեղաշրջման, բարեփոխման գաղափարներով։ Հետո դա էլ է թողնում։ Մեկնում է Եվրոպա, Շվեյցարիա և ապա Բելգիա։ Շվեյցարիայում վտարանդիները, սոցիալ-դեմոկրատները, բոլշևիկները հրատարակում էին մի ամսագիր, ռուսերեն Ռադուգա խորագրով, ամսագիրը ռուսերեն էր և կրում էր Ռադուգա խորագիրը, այստեղ էլ խմբագիրը հայ ազգի էր, Ադամով ազգանունով, այստեղ էլ տպագրվում են Կոստանզարյանի առաջին բանաստեղծությունները ռուսերեն լեզվով Կոստանզարյան ստորագրությամբ, Կոստանտին Եղիազարյանը այլևս հեռանում է կյանքից, եթե կարելի ասել, և ասպարեզից, և նրա փոխարեն կյանք է մտնում հայկական իրականություն և ապա մեծ գրականություն է մտնում Կոստանզարյանը։ Նրան անձամբ ճանաչում էր Էմիլ Վերհառնը և նրան համարել է մեծ ապագա խոստացող գրող և բանաստեղծ։ Էմիլ Վերհառնը նրա վրա ցնցող տպավորություն է թողնում։ Հետագայում 20-ական թվականներին գրում է մի մեծ էսսե դիմանկար Էմիլ Վերհառնի և հիշում է իրենց հանդիպումները և նրա այլաբանորեն ասված խոսքերը։ Մի զրույցի ժամանակ նա Կոստանզարյանին ասում է, որ մարդ պետք է բանաստեղծություն գրի այն լեզվով, ինչ լեզվով, որ աղոթել է իր մայրը։ Ինչ է բանաստեղծությունը, եթե ոչ աղոթք, ասում է նա։ Եվ Կոստանզարյանի մեջ, արկածային կյանք ապրած երիտասարդի մեջ արթնանում է հայության, հայրենիքի անհակ ծարավը։ Հայրեն շատ վատ գիտեր, գիտեր միայն խոսակցական լեզուն։ Եվ ինչ է անում Կոստանզարյանը։ Որոշում է հիմնովին սովորել հայոց լեզուն և մեկնում է Վենետիկ։ Վենետիկում աշակերտում է երկու նշանավոր հայկաբանների՝ հայր Աթանաս Տիրոյանին և հայր Արսեն Խազիկյանին։ Մեկից սովորում է գրաբար, մյուսից սովորում է աշխարհաբար։ Տենդագին ուսումնասիրում է հայ գրականությունը, հայ մշակույթը, առհասարակ հայ պատմությունը։ Այս Վենետիկում անցկացրած ժամանակներում սենյակակից ընկեր և բարեկամ է ունենում Նիկողայոս Ադոնցին, երրորդ մեծ ուսուցիչը, երրորդ մեծ բարեկամը։ Եվ իսկապես հիմնավոր անհատական կրթությունը ձեռք բերում։ 1912 թվականին, դեկտեմբերին, Վենետիկ գնացող նավի վրա էլ ծանոթանում է իր ապագա կնոջ հետ, Թակուի Շահնազարյանի հետ։ Նրա հոր եղբայրը, Հովհաննես Շահնազարը, նշանավոր խմբագիր էր, հայ հասարակական ճանաչված գործիչ։ Այդ ամուսնությունից ծնվում են երեք զավակ։ 1913 թվականի սեպտեմբերի 14-ին ծնվում է նրա ավագ որդին,
Վահեզարյանը 1914 թվականի սեպտեմբերի 13-ին, երկրորդ որդին, ապագա ճարտարապետ Արմեն Զարյանը 1917 թվականին Էլեոնորա Դուզեի տանը, այդ ժամանակ նրանք բնակվում էին Դուզեի տանը, ծնվում է Դուստրը, ապագա նշանավոր քանդակագործ Նվարդ Զարյան։ Բայց հայոց լեզուն սովորելը, հայոց լեզվին տիրապետելը միայն իր նպատակի առաջին աստիճանն էր։ Կոստան Զարյանը մեծ մղում ուներ մխրճվելու հայ կյանքի, հայ գրական մշակութային կյանքի մեջ։ Եվ գալիս է պոլիս։ Պոլիսում երում էր հայկական կյանքը, հայ գրական կյանքի ամենաբարձր շրջանն էր։ Ատոմ Յարչանյան, Սիամանթո, Դանիել Վարուժան, Գրիգոր Զոհրաբ, Ռուբեն Չիլինգիրյան, Սևակ, Կոմիտաս եւ մյուսներ թվարկելը շատ մեծ ժամանակ կխլի մեզնից։ Մենք բոլորս գիտենք, որ դա հայ գրականության, հայ մշակույթի անօրինակ, աննախադեպ ծաղկումի ժամանակներ։ Հետո միայն տասնամյակներ անց կփորձեն կռահումներ անել։ Միգուցե դա ժողովրդի ներքին հախուռն ընդվզումներ, հոգեկան վերելքը իր ինքնությունը հաստատելու համար մեծ եղերնի, մեծ ջարդի նախաշեմին։ Կարծեք, թե ներհայեցողական կերպով ժողովուրդը ինչ-որ մի բանը զգում էր, հայ հանճարը ինչ-որ մի բանը զգում էր, և ահա այս տարիներին ստեղծում են արևմտահայ գրականության փայլուն նմուշներ։ Եվ Կոստան Զարյանը գալիս է այդ պոլիսը, հայ գրականության պոլիսը, և մտադրվում է այստեղ ամսագիր հիմնադրել, և հիմնում է։ Ամսագիրը կոչվում էր Մեհյան։ 1914 թվականի ուրեմն հունվարին լույս է տեսնում ամսագրի առաջին համարը։ Ամսագրի շուրջ հավաքվում են նշանավոր մարդիկ։ Դանիել Վարուժանը, ապագա նշանավոր գրականագետ և գրող Հակոբ Օշականը, որ հիմա դեռ կրվում է Հակոբ Քյուֆեջյան ազգանունը, Գեղամ Բարսեղյանը, տաղանդավոր մարդ, բացառիկ տաղանդավոր մարդ, Կոստան Զարյանի ամենասիրելի մարդկանցից մեկը, որին հետագայում կնվիրի ընտիր մի բանաստեղծություն, ասացված կախաղան բարձրացողի համար խորագրով։ Մեհյանի 6 համար է ընդամենը լույս տեսնում։ Այդ 6 համարը բացառիկ երևույթ են մեր իրականության մեջ։ Հայ գրականությունը չի ունեցել ուրիշ մի այդպիսի երևույթ, գրական իմաստով հեղափոխական, գրական իմաստով նոր սկիզբ հանդիսացող, բայց օդում կախված էր առաջին համաշխարհային պատերազմը, սկսվում է այն արդեն ամառվանից, հուլիսի 30-ից, և ամսագրի հրատարակությունը դառնում է անհնարի։ Թուրքիան ներքաշվում է պատերազմի մեջ, ամպերը խտանում են, ծանրանում են հայ ժողովրդի վրա, ստեղծում է շատ տագնապալի դրություն, և Աշնանը մեծ հրաշքով մի կերպ Կոստան Զարյանին հաջողվում է ընտանիքով տեղ գտնել Բուլղարիա մեկնող դիվանագիտական հրացը, գնացքում, նրա փրկվելը ուղղակի հրաշք է, գնացքում տեղավորվելը ուղղակի զարմանալի պատահականություն, և այդպիսով նա ազատվում է հայ մտավորականությանը և ընդհանրապես հայ ժողովրդին սպասվող դաժան ճակատագրից։ Անցնում է ընտանիքով Բուլղարիա, այստեղ պատսպարվում է Կրասնոյե Սելո կոչվող գյուղում, Սոֆիա քաղաքին մերձ գյուղ։ Այստեղ էլ հանդիպում է դեպի հարավ եկող Յոհաննես Լեպսիուսի, մեր ժողովրդի մեծագույն զավակներից մեկի։ Այն օրը, երբ Լեպսիուսը հյուրընկալվում է Կոստան Զարյանի տանը, այդ նույն օրը Լեպսիուսը ստանում է ֆրանսիական ճակատում զոհված միակ որդու մահը գուժող հեռագիրը։ Բայց հեռագիրը մեծ մարդասերին իր նպատակից
իր ճանապարից հետ չի դարձնում։ Նա գնում էր հարավ հանդիպելու թուրքական կառավարության ղեկավարների հետ, համոզելու նրանց, ետ կանգնելու հայ ժողովրդին բնաջնջելու մտքից։ Այդ հանդիպումը հրաշալի ներկայացրել է մեր ժողովրդի մեծագույն բարեկամներից մեկը, Ֆրանց Վերֆելը, Մուսա Լեռան 40 օրը վեպում։ Ամբողջ գիշերը երկուսով նստում են և ծխում են սկալով Լեպսյուսի որդումա։ Բուլղարիայից հետո Կոստանզարյանը հաստատվում է Ֆլորենցիայում, մեծ ճանաչում ձեռք բերելով, և այդ ճանաչումը սկսվում է 1914 թվականին հայերեն գրված և նաև ֆրանսերեն մի խոշոր ստեղծագործությամբ։ Այն կրում է 3 երգեր ասելու համար վիշտը երկրի և վիշտը երկնքի ընդհանուր խորագիր։ Սա շատ բարդ, գեղեցիկ և զարմանալի մի ստեղծագործություն է։ Տասնամյակներ անց Կոստանզարյանը իր օրագրերից մեկում կգրի, որ հայկական ջարդերը չեն կարող լինել գեղարվեստական ստեղծագործության նյութ, որովհետև զոհերի և դահչի միջև պայքար չկա, որովհետև պարզապես սպանդ է տեղի ունեն, որովհետև ցանկացած մարտիրոսի մեջ Քրիստոսն է, որ նահատակվում է։ Բայց այնուամենայնիվ հայոց մեծ ողբերգությունը արտահայտվում է նրա գրականության մեջ։ 3 երգեր ստեղծագործությունը դրա լավագույն վկայությունն է։ Գրողը կարողանում է բարձրանալ կատարված սարսափելի իրադարձությունների ուղղակի պատկերումից և փիլիսոփայական և հոգեբանական մեծ խորքով խոսել իր ժողովրդի հետ կատարված մեծ ողբերգության մասին։ Այս գիրքը նրա անունը դարձնում է հռչակավոր, նա դառնում է համընդհանուր ուշադրության կենտրոն։ Հետագայում 1920 թվականին Ղարաբաղ հրատարակությունը հրատարակում է Տրեկանտին 3 երգերը աշխարհի ընտիր գրողներ մատենաշարով, և դրանից հետո էլի այս հրատարակությունը կրկնվում է։ Կոստանզարյանի գրական և հանրային գործունեությունը նրան դարձնում են այնքան համբավավոր, որ Ֆրանսիայի քաղաքապետարանը նրան նվիրում է, ընծայում է բյոկ լինի նշանավոր վիլլան, առանձնատունը, 69 սենյակից բաղկացած մի շքեղ պալատ։ Այն կոչում է Բյոկլինի վիլլա, որովհետև նշանավոր նկարիչ Բյոկլինը այդ առանձնատանը արել է հռչակավոր որմնանկարներ։ Ուրեմն այդ առանձնատունը նվիրում է Կոստանին ցմահ օգտագործման համար և ընտրվում է Ֆլորենցիայի պատվավոր քաղաքացի։ Նրան չեն գրավում ոչ շքեղ առանձնատունը և ոչ բացառիկ պայմանները, և հայ գրողը թողնում է Ֆլորենցիան, թողնում է Բյոկլինի առանձնատունը և որոշում է գալ Սովետական Հայաստան, շատ լավ գիտենալով, թե որ երկիրն է գնում, ուր է գնում, ինչ քաղաքական ռեժիմի երկիր է գնում, և այնուամենայնիվ մղվում է դեպի Հայաստան։ 1922 թվականի աշնանը արդեն նա Հայաստանում է, նրա կյանքում ստեղծում է, սկսում է մի նոր շրջան, դառնում է Երևանի պետական համալսարանի դասախոս, այստեղ հիմնադրում է բաղդատական գրականության ամբիոն և դասախոսություններ է կարդում համաշխարհային գրականության շուրջ։ Սակայն գրողին վիճակված չէր երկար մնալու Սովետական Հայաստանում։ Այստեղ գալիս է անկեղծ նվիրումով, մխրճում է միանգամից գրական կյանքի մեջ, հանրային կյանքի մեջ, փորձում է մերվել իրականությանը, գրում է բազմաթիվ հոդվածներ հայ նկարչության, Մարտիրոս Սարյանի, Հակոբ Կոջոյանի, ժողովրդական արվեստի, Սրբուհի Հայրապետյանի թատրոնի, ես ինչ գիտեմ, ամենատարբեր խնդիրների շուրջ, իրեն զգալով Հայաստանի լիիրավ քաղաքացի։ 1924 թվականի ձմռանը
ամպեր են սկսում կուտակվել նրա գլխին։ Ուսանող ուսանողուհիները, սովետական ազնիվ կոմիտետականներ եւ ակտիվ կոմիտետականներ, ազնիվը հասկանալի է ինչի իմաստով է օգտագործվում, նրա դասախոսությունները համարում են ոչ մարքսիստական։ Կոստան Զարյանը դասախոսություններից մեկի ժամանակ բոլշևիկներին համեմատել էր Տերտուղլյանովսի հետ։ Եվ բազմաթիվ այլ փաստեր են բերում, եւ այդքանը հերիք էր, որ նրա հարցը դրվի հատուկ քննարկման։ Մետաղե երկու մահճակալ էին ստացել քնելու համար։ Գալիս տանում են այդ մահճակալները։ Կինը երաժիշտ էր եւ աշխատում էր Ռոմանոս Մելիքյանի հետ միասին։ Հայաստանում երաժշտական գործը հիմնավորած մեր մեծ երկանի հետ միասին։ Եվ մի դաշնամուր էին տվել օգտագործելու։ Գալիս են, դայել են տանում։ Պարզ սպասվում է, թե ինչ է լինելու։ Մի կերպ հրաշքով մանրամասների մեջ չեմ մտնում, մեզ շատ հեռուն կտանի դա, 1924 թվականի ամռանը նրան հաջողվում է հեռանալ Հայաստանից։ Սկսում է նրա կյանքի մի նոր շրջանը։ Անցորդի համար սկսում է մի նոր իրականություն։ Անցորդը իր առաջին վեպի հերոսն է, ինքը Կոստան Զարյանը։ Գնում է հաստատվելու Փարիզում։ Փարիզում կյանքը թվում էր ավելի նպաստավոր և պայմանները ավելի մատչելի։ Այստեղ էլ նա դադար չի առնում։ Փորձում է հրատարակել մի ամսագիր և իր շուրջը համախմբել աշխարհի նշանավոր գրական և մշակութային գործիչների։ Ամսագիրը պիտի կոչվեր «Բաբելոնյան աշտարակ»։ Առաջին համարը լույս է տեսնում 1926 թվականին։ Այսօր դա միակ համարն է։ Ամսագրին աշխատակցում են Պաբլո Պիկասոն, Ֆերնան Լեժեն։ Այս առաջին համարի հրատարակությունը ողջունում են Միգել Դունամոնոն, Ռաբինդրանատ Տագորը և շատ ուրիշներ։ Ցավոք սրտի դրամական դժվարությունների պատճառով ամսագրի հրատարակությունը դադարում է։ 1926 թվականին նրան հրավիրում են Հոլանդիա դասախոսություններ կարդալու։ Մի քանի օրով մեկնում է Հոլանդիա, 3 դասախոսություն պիտի կարդար։ Առաջինը պիտի նվիրված լիներ հայ մշակույթին, երկրորդը կոչում էր Արևելք և Արևմուտք, և երրորդը պետք է նվիրված լիներ հայ բանաստեղծությանը, հայ պոեզիային։ Այդ մի քանի օրը դառնում են 6 ամիս։ Առաջին դասախոսությունից հետո Հոլանդիայի բոլոր եկեղեցիներում առաջին կիրակի օրը պատարակ է մատուցվում ի պատիվ հայ ժողովրդի։ Վիթխարի նյութ կա մամուլում։ Հոլանդական ամսագրերը զարմանքով են գրում Կոստան Զարյանի մասին, զարմանքով են գրում հայ մշակույթի մասին, որ անծանոթ է նրանց։ Գրողը ոլորել էր իր 40-ամյակը, Թումանյանի ասած իր վերելքի շրջանը։ Նոր կյանքը, իր նոր կյանքը, իր նոր վիճակը նրան պարտադրում են այլ կերպ նայելու գրականությանը։ Եվ գրողը նստում է գրասեղանի առջև գրելու իր առաջին նշանակալից գործը, առաջին ծավալուն արձակ գործը, անցորդը և իր ճամփան վեպը։ Դրան հաջորդում է մի այլ ծավալուն գործ, այն կոչվում է «Բանկոպը և Մամուտի ոսկորները»։ Երկուսն էլ բացառիկ ստեղծագործություններ են և առ այսօր ցավոք անծանոթ հայաստանյան ընթերցողին։ «Բանկոպը և Մամուտի ոսկորներ» վեպը ներկայացնում է 20-ական թվականների Երևանը։ Այս վեպում պատկերված հերոսները հիմնականում իրական պատմական անձնավորություններ են։ Նշանավոր գրող Շիրվանյանը Շիրվանզադեն է, գրականագետ Քահանյանը գրականագետ Արսեն Տերտերյանն է, պատմաբան Մելիքյանը նշանավոր պատմաբան ակադեմիկոս Կարո Մելիքոանջանյանն է, և այսպես շարունակ։ Կոստան Զարյանը կրահել է մեր կյանքի հետագա ընթացքը, կրահել է 30-ական թվականների սարսափները, գաղտնի ձերբակալությունները, ահաբեկումները, ստալինյան դաժան այն մթնոլորտը, որ խավար գիշերի պես իջնելու էր ամբողջ այս երկրի վրա։ Հրաշալի է պատկերված Երևանը և հրաշալի են պատկերված
Երևանի բնակիչները նրա մարդիկ, այս երկու գործերը, անցորդը եւ իր ճամփան, եւ ապա Բանկոպը եւ Մամուտի ոսկորները մեր քաղաքանության բացառիկ նվաճումներն են։ Կոստան Զարյանը շարունակում է ստեղծագործել նաեւ չափածով։ 1930 թվականին լույս է տեսնում մեր քաղաքանության սքանչելիքներից մեկը։ Բացառիկ, ուղղակի անձեռակերտ մի գործ՝ Տատրագումի հարսը վերնագրով նշանավոր պոեմը, ընծայված Ավետի Սահարոնյանին։ 30-ական թվականներին Կոստան Զարյանը մտմտում է գրելու ստեղծագործությունների մի մեծ շարք։ Այն պետք է կոչվեր «Երկիրներ և Աստվածներ»։ Պատեհ հնարավորություն է ունենում մեկնելու Իսպանիա։ Իտալական մի քանի պարբերականներ նրան գործուղում են Իսպանիա, Իսպանիայի մասին գիրք գրելու նպատակով։ Եվ այսպես ծնունդ է առնում «Երկիրներ և Աստվածներ» շարքը։ Առաջին գործը շարքի կոչվում է «Սպանիա»։ Սպանիային հաջորդում է էլի մի գիրք, կոչվում է «Միացյալ Նահանգներ»։ Միացյալ Նահանգները տպագրվել է 36-38 թվականին։ Սրանք բացառիկ գրքեր են, իրենց նմանը չունեցող։ Այն իմաստով, որ սրանք ճամփորդական սովորական նոթեր չեն, սրանք յուրահատուկ գեղարվեստական ժանր են ներկայացնում, որ իր մեջ ամփոփում է և գրողի օրագրի, և ճամփորդական նոթերի, և վերլուծական մշակութաբանական գրքի, և պատմագիտական ուսումնասիրության բոլոր հատկությունները, հատկանիշները գեղարվեստական կատարյալ համադրության մեջ։ Երրորդ գիրքը պետք է կոչվեր Հայաստան։ Կոստան Զարյանը երրորդ գիրքը Հայաստանը չի գրել, ավելի ճիշտ կլինի ասել գրել է, բայց իբրև առանձին ստեղծագործություն։ Իր մտորումները, իր մտահոգությունը Հայաստանի նրա պատմական ճակատագրի վերաբերյալ գրողը մարմնավորել է իր երրորդ բացառիկ ստեղծագործության մեջ, որը կոչվում է «Նավը լեռան վրա»։ Այն լույս է տեսել 1943 թվականին Բոստոն։ Այս տարիներին Կոստան Զարյանը բնակվում է Ամերիկայում։ Նա Կոլումբիա համալսարանի պրոֆեսոր է։ 1960 թվականին ամերիկյան շրջագայության ժամանակ Վազգեն առաջին կաթողիկոսը հանդիպում է գրողին և հորդորում է նրան վերադառնալ Հայաստան։ 1961-ին Կոստան Զարյանը դստեր Նվարդ Զարյանի հետ այցելում է Հայաստան և մեկն միշտ որոշում է վերադառնալ և հաստատվել Հայաստան։ Երևանում գրողը ապրել է մինչև իր մահը, մինչև 1969 թվականի դեկտեմբերի 11-ը։ Նրա աճյունը ամփոփված է Նոր Արեշի մեծ գերեզմանոցում։ Այստեղ է թաղված նաև նրա եղբայրը՝ Սպիրիդոն Եղիազարյանը, Սարդարապատի ճակատապարտի հերոսներից մեկը։ 1924 թվականին Երևանից մեկնելուց առաջ երեկոյան նախորեին գնում է գերեզմանատուն և հրաժեշտ է տալիս եղբոր գերեզմանին։ Եվ հիմա գնում է հանգչելու նույն գերեզմանոցում։ Երկուսն էլ սխրանք են կատարել, մեկը պատերազմի դաշտում Սարդարապատի ճակատամարտի մասնակից, մյուսը հայ քաղաքանության մեջ ստեղծելով բացառիկ գրական ժառանգություն, որը մեր ժողովրդի անկապտելի հարստությունն է։